Հարգելի գործընկերներ, այս քննարկումը եւ հատկապես Հայաստան խմբակցության վերջին մի քանի ելույթները մի քանի թեմաներ արձարծվեցին, որոնց հարկ եմ համարում անդրադառնալ։ Ավելի շուտ երկու թեմայի եմ ուզում անդրադառնալ։ Տիկին Վարդանյանը մի եզրույթ օգտագործեց, ասեց, դուք ստորագրել եք խաղաղության պայմանագիր կամ նախաստորագրել եք, մի խոսքով ստորագրել եք փաստաթուղթ, որտեղ չկա անդրադարձ կոնֆլիկտը ծնող պատճառներին։ Եվ ես ուզում եմ օգտվել առիթից եւ եկեք քննարկենք, որոնք են հայ-ադրբեջանական կոնֆլիկտը ծնող պատճառները։ Եվ ես ուզում եմ հիշեցնել, որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտը 1988 թվականին չի, որ սկսել է։ Կարծում եմ կա պատմագիտական կոնսենսուս, որ առնվազն ներկայիս փուլը հայ-ադրբեջանական կոնֆլիկտի կամ ներկայիս փուլ չկա, կոնֆլիկտն ավարտված է, բայց վերջին փուլը, որը տևել է մինչև նախորդ տարվա օգոստոսի 8, սկսել է 1905 թվականին, այդ ճարտարապետությունը սկսել է 1905 թվականին, այն ժամանակ դա կոչվում էր հայ-թաթարական բախումներ։ 1905 թվականին ռուսական կայսրությունը մոլեգնում էր առաջին չհաջողված հեղափոխությունը եւ այդ ժամանակ սկսեցին այդ բախումները։ Բայց ինչի սկսեցին այդ բախումները։ Ըստ իս երկու պատճառով։ Պատճառ համար 1. Հայերը եւ ադրբեջանցիները, որոնք այդ կետում կոչվում էին թաթարներ, բայց նույն այսօրվա էթնոսն է, ապրում էին մի հատ մեծ տարածքում, զիգզագաձև, կամ ուրիշ ինչ բառ ասեմ, խառը, այսինքն մի գյուղում ապրում էին հայեր, մյուսում ադրբեջանցիներ, մյուս քաղաքում կես-կես, մյուսը միայն հայեր, մյուսը միայն ադրբեջանցիներ, ու այդպես ամբողջ Կովկասում, առնվազն հարավային Կովկասի, ներկայիս Հայաստանի եւ Ադրբեջանի ու նաեւ Վրաստանի տարածքի մի մասում։ Եվ եթե նայեք համաշխարհային կոնֆլիկտները, հատկապես փոքր եւ միջին ազգերի, կոնֆլիկտների պատմությունը գրեթե միշտ սկսում է այդպես։ Այդպես ա եղել օրինակ Բոսնիայում կոնֆլիկտը սերբերի, տեղի բոսնիացի մուսուլմանների եւ խորվատների, այդպես ա եղել օրինակ Կիպրոսի կոնֆլիկտը հույների եւ թուրքերի միջեւ, այդպես ա եղել Կոսովոյի շուրջ կոնֆլիկտը, այդպես ա եղել օրինակ Հյուսիսային Մակեդոնիայում որոշ իրադարձություններ, որոնք Փառք Աստծո ամբողջական կոնֆլիկտի չվերածվեցին։ Ու այսպես շարունակ, միշտ համարյա միշտ, երբ որ փոքր եւ միջին ազգերի մասն ենք խոսում, կոնֆլիկտը ծնվում է, երբ որ երկու կամ ավելի էթնիկ խմբեր կամ ազգեր ապրում են մի հատ արեալում խառը։ Այդ չեմ ասում արաբա-իսրայելական եւ այլն։ Այսինքն կոնֆլիկտի ծնող համար 1. Խառը բնակչություն։ Կոնֆլիկտի ծնող համար 2. Պատահական չի, որ այդ կոնֆլիկտը սկիզբ է առել, ընդ որում ես որ ասում եմ սկիզբ է առել, չի նշանակում, դրանից առաջ ամենից լավ էր, բայց ոնց որ այդ կատալիստը ինստիտուցիոնալացել է, այսպես եթե թույլ տաք ես բառը օգտագործեմ կոնֆլիկտ այդ ժամանակ։ Երբ որ ռուսական կայսրությունը մեծագույն խնդրի մեջ էր, հեղափոխություն մի կողմից, ռուս-ճապոնական անհաջող պատերազմ մյուս կողմից, եւ տարօրինակ, շատ տարօրինակ պատահականությամբ այդ կոնֆլիկտները էլի որ աշխարհում նայեք սկիզբ են առնում երբ որ կայսրությունը խնդիրներ ունի համ թուլանում է բայց նաև խնդիր ունի իր ազդեցությունը պահել կոնկրետ տարածաշրջանում ինչ է եղավ մեր եթե ուշադիր լինեք այդ կոնֆլիկտը 1905-ից սկսեց բնականաբար 18-ին երբ որ երկու երկրներ անկախություն ստացան եւ ինստիտուցիոնալ ասենք արդեն բանակներ ունեցան եւ այսպես շարունակ ահագնացավ կոնֆլիկտը, հետո կայսրությունը արագ հետ եկավ, սառեցրեց, 88-ին նորից ցիկլը կրկնվեց։ Հետևաբար, երկու պատճառ, խառը բնակչություն մեկ արեալում եւ կայսրության, այսպես ասենք, ազդեցություն, որը դրդում էր ժողովուրդներին, չեմ ասում, անպայման չի հատուկ դիրեկտիվով, դա է տրամաբանությունն էր պատմության դրան բերում։ Գնալ կոնֆլիկտի Ընդ որում ասում եմ գնալ կոնֆլիկտի, ես նկատի չունեմ, որ ստեղից եւ ստեղից որոշել են վերջ, մենք գնացինք կոնֆլիկտի։ Ցիկլն է բերել դրան։ Հիմա եկեք նայենք ոնց են լուծվում կոնֆլիկտները։ Ընդ որում ուշադրություն դարձեք, ինչու ես խոսում եմ, արդարության եւ անարդարության ծիրի մեջ չի։ Ես ասում եմ ընդհանրապես որ նայում ենք պատմական ցիկլերին, հիմնականում կոնֆլիկտները, այս տիպի կոնֆլիկտները, ոնց կամ երբ են ավարտվում։ Օրինակ, Հունաստանի եւ Թուրքիայի մեջ ուշադրություն դարձեք, Կիպրոսի մասին չեմ խոսում, նույնիսկ Էգեյանի խնդրի մասին չեմ խոսում։
Կոնֆլիկտ նոր 20-րդ դարում գիտեք ինչի չի ծնվել, որովհետև 1923 թվականին եղել է պայմանագիր, Արուշը ոչ թե պայմանագիր ա եղել առանձին, այլ մի հատ մեծ պայմանագրի մաս ա եղել, որը ենթադրել է հույն թուրքական բնակչության տրանսֆեր։ Ներկայիս Թուրքիայի տարածքից բոլոր ուղղափառները գնացել են Հունաստան, բոլոր մահմեդականները մեծ մասը, 99%, Հունաստանից գնացել են Թուրքիա։ Պոնտոսի հույների մի մասն էլ իդեպ եկել են Կովկաս, Հայաստան եւ այսպես շարունակ։ Արդյոք սա արդար էր, արդար չէր, ընդհանրապես դրան ես չեմ անդրադառնում։ Բայց ստեղծվել է մի հատ իրավիճակ, եւ որ հույներն ու թուրքերը համապատասխանաբար Թուրքիայում եւ Հունաստանում արդեն կոմպակտ եւ մեծամասնություն կազմող ժողովուրդներ են դարձել եւ դրա արդյունքում իմ գնահատմամբ կոնֆլիկտը չի դարձել էթնիկ իրանց մեջ, համենայն դեպս միջպետական էթնիկ կոնֆլիկտի չի վերածվել։ Հիմա այսօր եկանք կարճ էքսկուրս էր սա, կամ իմ վերլուծությունը, եկանք այսօր, մենք ինչ ենք ասում, ասում ենք ժողովուրդ ջան, այո, մենք տեսել ենք բազմաթիվ անարդարություններ, ցավ, զոհեր, արյուն, ինչքան ուզեք արյուն, այո։ Բայց մենք այսօր ունենք մի հատ իրավիճակ, երբ որ Հայաստանի Հանրապետությունում ապրում ենք մենք, հայերս, մեր սիրելի եղբայրները, եզդի եղբայրները, քուրդ եղբայրները եւ քույրերը, ասորի քույրերը եւ եղբայրները, ռուս քույրերն ու եղբայրները եւ այսպես շարունակ, նաեւ Ղարաբաղի մեր սիրելի քույրերն ու եղբայրները, որոնք ստեղ ընդհանրապես հյուր չեն իրանց հայրենիքում են, ադրբեջանցիներն էլ ապրում են Ադրբեջանում։ Հիմա, եթե մենք ուզում ենք չվերածնել կոնֆլիկտի պատճառը, ուրեմն մենք չպետք է վերականգնենք այն ճարտարապետությունը կամ չպետք է խոսենք այն ճարտարապետության վերականգնման մասին, որը մոտավորապես նույն 1905-ի վիճակին է բերում։ Մի վարքյան։ Մի ընդհատեք տեղից։ Դա ենք ասում, եւ հետեւաբար այդ բոլոր խոսակցությունները բնակչության վերադարձի մասին կոնֆլիկտացին են, չեմ ասում, անարդար են։ Մարդկային տեսանկյունից կարող արդար լինի։ Տիկին Արեգա Հովսեփյանի տեսանկյունից իհարկե արդար է։ Ինքը ասում է, չգիտեմ, երբ է տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն, բայց կարող ասի, ես ուզում եմ գնամ իմ տուն։ Բայց երբ որ դու դա ձևակերպում ես որպես պետական նպատակ, դա նշանակում է վերացնել կոնֆլիկտային տրամաբանությունը։ Մենք առաջարկում ենք այսօրվա իրավիճակը ֆիքսել, գնալ առաջ եւ ապահովել 100-ամյա խաղաղություն։ Բայց ժամանակը քիչ է մի հատ էլ բան ասեմ։ Երկրորդ թեման, որ դուք բարձրացրեցիք, դուք Տիկին Վարդանյան եւ դուք պարոն Քոչարյան։ Եկեք միամիտի տեսքով ասում եք, այդ ինչի է, էլի, ինչի է, որ Ռուսաստանը սահմանափակումներ է մտցրել մեր արտադրողների ապրանքների ներկրման, ինչի է, տենաս ինչի կլինի, ինչից կլինի։ Իսկ գուցե որովհետև ուզում են, որ դուք գաք դրա մասին խոսեք ստեղից։ Գուցե դա է ամբողջ պատճառը, Տիկին Վարդանյան, պարոն Քոչարյան։ Գուցե դա է պատճառը։ Ասում եք, որովհետև օրենք եք ընդունել Եվրամիության մասին։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ այդ օրենքը ընդունվել է 2025 թվականի որ ամիսներ, փետրվարներ, մարտներ, մայիս, լավ։ Մարտի 5-ին, այսինքն մարտին խնդիր չկար, ապրիլին չկար, մայիսին չկար եւ այսպես շարունակ, մեկ էլ հոպ հանկարծ երջանիկ պատահականությամբ, երբ որ քարոզարշավեր ու ձեր այս երկու ուժերը մասնակցում էին ընտրություններին, հանկարծ տեսա խնդիր առաջացավ ու սահմանափակումներ մտա։ Կարող է ամբողջ Հայաստան խմբակցություն, լռեք։ Լռեք։ Պարոն Մանուկյան, խնդրում եմ համբերատար լսեք ինձ եւ վերականգնեք ինձ ժամանակ։ Այո, վերականգնեք պարոն Ռուբինյանի ժամանակ։ Հարգելի գործընկերներ, գուցե դա պատճառը։ Գուցե ամբողջ պատճառը ձեր քաղաքական ասելիք տալն է։ Գուցե ամբողջ պատճառը օրինակ մեր քաղաքացիներին տնտեսական դժվարություններ տալն է, որպեսզի դուք այդ դժվարությունները կթեք քաղաքականապես։ Գուցե դա է պատճառը։ Օրինակ, ես զգում եմ էլի, ինչ լինում է Հայաստանի հետ, արդար, անարդար։ Դուք գալիս, երբեք մի անգամ չի եղել, էլի, գաք ձեր պետությունը պաշտպանեք այս կոնտեքստում։ Այսօրվա պես հիշում եմ 2021 թիվներ, այն ժամանակ Հայաստան խմբակցություններ ամենամեծ ընդդիմադիր խմբակցությունը, մի քանի հոգի падգամավոր որոշել էին գնային Ղարաբաղ։ Լաչինի միջանցքը շրջափակված չէ, այսինքն բլոկավորված չէր։ Որոշել էին գնային Ղարաբաղ։ Գնացել հասել են այն ժամանակ ռուս խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո էր Լաչինի միջանցքը ըստ նոյեմբերի 9-ի հայտարարության էլ այդտեղով ազատ անցուդարձ պետք է լիներ։ Մեր սիրելի падգամավորները գնացել էին Ղարաբաղ, հասել էին Լաչինի միջանցքի սկզբին,
Ռուս խաղապանները իրենք չէին թողել մտնեին։ Չէին թողել։ Ես դատապարտեցի, որ իմ սիրելի ընդդիմադիր գործընկերներին չեն թողել նոյեմբերի 9-ի հայտարարության խախտմամբ, չեն թողել մտնել Ղարաբաղ։ Իսկ իմ ընդդիմադիր գործընկերները գիտեք ինչ արեցին։ Ոչ մի ծպտում։ Ու ասեցին, մի բան էլ ավել, ասեցին բան, մեր իշխանությունների ցուցումով է դա եղել։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, մի պահեք ձեզ պրոքսիի պես։ Ձեր քաղաքական կյանքում մի անգամ կանգնեք ձեր պետության կողքին։ Ես 1000 անգամ ասել եմ, նորից կասեմ։ Ես հասկանում եմ, սիրելի դաշնակցություն, որ դուք քաղաքական տրավմա ունեք, որտեղ 1918 թվին պետության ղեկավարում եք ստանձնել, որի մեջ իդեպ մտնում էր Արարատը։ Հետո Արարատը չի եղել էլ այդ սահմաններում պետության անկախությունը, կորել է բոլշևիկներն էլ եկել են իշխանության։ Դուք դրանից տրավմա եք ստացել, բայց լավ է տրավման մի փաթաթեք մեր վզին։ Մենք ուզում ենք անկախ լինենք եւ մենք չենք ուզում, որպեսզի օտար պետությունները մեր վրա ճնշում գործադրեն։ Լինի դա ռազմական ճնշում, թե տնտեսական ինչ-որ միջոցառումներով ճնշում։ Կանգնեք ձեր պետության կողքին։ Ճիշտ է նշվել, որ Ռոբերտ Քոչարյանը դաշնակցության անդամ չի, բայց միակ կուսակցությունը, եթե ես չեմ սխալվում, որին անդամակցել է Ռոբերտ Քոչարյանը, եղել է ՀՀՇ-ն, բայց ամեն դեպքում Ռոբերտ Քոչարյանը քաղաքականապես 1998 թվից առնվազն դաշնակցության հետ է եւ ես կարծում եմ ինքն էլ է այս տրամաբանության մեջ։ Ես վստահ եմ, որ մենք դեռ առիթներ կունենանք քննարկելու այս երկու թեմաները, բայց շնորհակալ եմ ձեզ բովանդակային քննարկման համար։